ռազմակավորականների շարքում չեղան մարդիկ, որոնք դուրս գան այդքան մեծ, այսինքն եթե ցանկություն լիներ կանգնացնելու հին Երևան քանդելը, ինչ որ արվեց հյուսիսային բորդը, ընդդեմ փակեցին, ընդդեմ ասացին 4-5 հարգարի շենքեր արվել, այնտեսիք ինչ են սարքել։ Այսինքն այս աշխարհունները, այս բորենիները փչացրել են միջավայր, փչացրել են պատմություն, փչացրել են, սրանց հիմա ոնց դատես, ինչ օրենքով դատվի, այդ ինչ քննություններ պետք է անցկացվի, այդ ինչ մանրամասնություններ պետք է իմանան, որ գնդակահարության պատիժը նորից հետ բերենք, ես չգիտեմ։ Չէ, ես իհարկե գնդակահարությունը իհարկե գրոտեսկի մեջ եմ ու երկմակողքի փոխաբերական եմ ասում, բայց բաներ կան, որոնց համար գնդակահարությունը քիչ է, պետք է գնդակահարել, թաղել, նորից անել, նորից գնդակահարել։